Բարիկեսոր, եթերում ու ամբելրատվականն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Դավոսի համաշխարհային տնտեսական ֆորումի երրորդ օրը։ Այսօր Վրաստանի վարչապետը կմասնակցի պանելային քննարկմանը։ Օրակարգում են Ուկրաինայի ներկայիս պատերազմական դրությունը և դրանից բխող սպառնալիքները, ինչպես նաև Եվրամիության ընդլայնումը և ասոցացված եռյակի ապագան։ Հիշեցնենք, Իրակլի Ղարիբաշվիլին արդեն հանդիպել է մի քանի խոշոր ընկերությունների ներկայացուցիչների հետ։ Օտարերկրյա գործընկերներին ներկայացրել է Վրաստանի ներդրումային միջավայրը։ Դավոսում կայացել է Վրաստանի վարչապետի և ԵՀԿ-ի գլխավոր քարտուղարի հանդիպում, օրակարգի առանցքայինում քննարկել են Վրաստանի և ԵՀԿ համագործակցությունը, Ուկրաինայում ընթացող ռազմական գործողություններ և տարածաշրջանում անվտանգության միջավայրը։ Իրակլի Ղարիբաշվիլին հանդիպումից հետո Թվիտերում գրել է, որ ինքը բարձր է գնահատում ԵՀԿ-ի արժեքավոր դերը Վրաստանի հակամարտության խաղաղ կարգավորման գործում։ Այսօր խորհրդարանում կկայանա Վրաստանի եվրոպական և եվրատլանտյան կառույցներին ինտեգրվելու թեմայով բանավեճ, կմասնակցեն բոլոր քաղաքական ուժերը։ Հիշեցնենք, քննարկումը պետք է տեղի ունենար 3, սակայն ժամանակի սուղության պատճառով պատգամավորները որոշեցին հետաձգել։ Նշենք, նախաձեռնությունը շինարարի ռազմավարություն կուսակցությանն է, հանդիմությունը հարցեր է տալու Եվրամիության հարցաշարի պատասխանների վերաբերյալ և կհետաքրքրվի դատա իրավական բարեփոխումների առումով առկա իրավիճակով։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ասում է, որ Ռուսաստանի հետ բանակցությունները կվերսկսվեն այն ժամանակ, եթե փետրվարի 24-ից հետո Ուկրաինայի օկուպացված տարածքները Ռուսաստանը հետ վերադարձնի։ Նա ասել է, որ Մոսկվայի հետ բանակցությունները դժվար կլինեն առանց Ռուսաստանի կողմից օկուպացված տարածքների ապաօկուպացմանը։ Վլադիմիր Զելենսկու խոսքով Ղրիմը և Դոնբասը պատկանում են Ուկրաինային, սակայն այժմ գլխավոր խնդիրը վերջին 3 ամիսների օկուպացված տարածքների վերադարձն է, ինչն էլ Ուկրաինայի զինված ուժերը կարողությունների սահմանում կարող են անել։ Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավարի խորհրդական Միխեյլ Պոդոլյակը սոցցանցում մեկնաբանում է Դավոսի ֆորումում ԱՄՆ-ի նախկին պետքարտուղար Հենրի Քիսինջերի հայտարարությունը, թե Ուկրաինան պետք է տարածք զիջի, որպեսզի հասնի խաղաղության համաձայնագրի։ Պարոն Քիսինջերին առաջարկը Ուկրաինայի մի մասը հանձնելու Ռուսաստանին պատերազմը դադարեցնելու համար թույլ կտար նաև գրավել Լեհաստանը և Լիտվան։ Լավ է, որ ուկրաինացի մարտիկները ժամանակ չունեն լսելու Դավոսի խուճապահարներին, նրանք մի փոքր զբաղված են ազատության և ժողովրդավարության պաշտպանությամբ, ասել է Պոդոլյակը։ Ունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը Ուկրաինայի պատերազմով պայմանավորված արտակարգ դրություն է հայտարարել, ասելով, որ Հունգարիան պետք է հեռու մնա այն պատերազմից և պաշտպանի հունգարական ընտանիքների ֆինանսական անվտանգությունը, որի համար անհրաժեշտ է մանևրելու և անհապաղ գործողությունների տարածք։ Այս պահի համար նախատեսել էինք այսքանը, մենք կհանդիպենք ժամը 3-ին, հաճելի օրեմ մաղթում։